4-րդ հանձնարարականը տնտեսական զարգացման եւ ներդրումների տարածքային կառավարման եւ զարգացման նախարարներին քաղաքաշինության կոմիտեի նախագահային եւ համագործակցելով համայնքապետերի հետ հանձնարարում եմ բազմաբնակարան շենքերում եւ նրանց անմիջական հարևանությամբ գործող գիշերային ակումբների եւ նման զվարճանքի օբյեկտների գործունեության կանոնակարգելու, ինչպես նաև անհրաժեշտության դեպքում այլ վարեր տեղափոխելու նպատակով համատեղ ներկայացնել օրենսդրական անհրաժեշտ լուծումների վերաբերյալ առաջարկություններ։ Ընդ որում, անհրաժեշտ է նախատեսել այդ փոփոխությունները կյանքի կոչելու համար ողջամիտ ժամկետ և պայմաններ, որպեսզի տնտեսվարողները բավարար ժամանակ ունենան իրենց գործունեությունը վերակազմակերպելու համար։ Խոսքը գնում է ստրիպտիզ ակումբների և դրա նման զվարճանքի ակումբների մասին, որովհետև շատ բողոք կա, որ բազմաբնակարան շենքերի տակը և բարոյական կերպարը և անհանգստությունը, այդ իսկ պատճառով կարծում եմ, որ մենք պետք է արձագանքենք։